Սահմանադրական դատարանի ճգնաժամի շուրջ վերջին զարգացումները սպասվածի համաձայն քաղաքական շահարկումների առիթ հանդիսացան։ Այն որ մեր երկրում իրավական եւ քաղաքական վեկտորները վաղուց արդեն հատվել են, կարծում ենք անհերքելի է։ Իրավական գործընթացներին բացառապես քաղաքական գնահատականներ տալու փորձերը սակայն էլ ավելի են խորացնում ճգնաժամը։ Նախորդին հայտնի դարձավ, որ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը չի ստորագրելու ազգային ժողովի կողմից ընդունված սահմանադրական դատարանի մասին օրենքի փոփոխությունների փաթեթը։ Պաշտոնական հաղորդագրությունից ընդհանրապես րոպեներ անց շատերը շտապեցին հայտարարել, որ նախագահը դժվարին հանգրվանում այս կարևոր փոփոխությունների կողքին չէ։ Ավելին, ոմանք նույնիսկ համարձակվեցին պնդել, որ Հայաստանի Հանրապետության նախագահը փորձում է հակադրվել իշխող խորհրդարանական ուժին։ Հիշեցնենք, որ հունիսի 30-ին ազգային ժողովի падգամավորների 1/4-ի նախաձեռնությամբ արտերտնիստեր հրավիրվել, որտեղ քննարկվեցին եւ ամբողջությամբ ընդունվեցին սահմանադրական դատարանի մասին օրենքում կատարված փոփոխությունները։ Իշխանական խմբակցության ընդունած այս փոփոխություններով լուծվեց բարձր դատարանում 12 տարի պաշտոնավարած Ալվինա Գյուլումյանի, Ֆելիքս Թոխյանի ու Հրանտ Նազարյանի կենսաթոշակի հարցը։ Նշենք, որ եթե նախագահը չի ստորագրում խորհրդարանի ընդունած օրենքը, ապա սահմանադրության 129-րդ հոդվածի 3-րդ կետի ուժով այն այժմ նախագահային հնարավորություն է տալիս հնգորյա ժամկետում ստորագրել եւ հրապարակել օրենքը։ Ստեղծված իրավիճակում հարկենք համարում ուշադրություն դարձնել սույն հոդվածի բոլոր 3 կետերին եւ այսպես սահմանադրության 129-րդ հոդվածի համաձայն հարաբերության նախագահը 3 տարբերակ ունի 21-օրյա ժամկետում ստորագրել օրենքը, նույն ժամկետում դիմել սահմանադրական դատարան կամ չանել այս երկու քայլերից եւ ոչ մեկը, այդ դեպքում արդեն ազգային ժողովի նախագահն է ստորագրում օրենքը։ Արմեն Սարգսյանը ստեյության ընտրել է 3-րդ տարբերակը, նշենք, որ Արմեն Սարգսյանը հունիսի 24-ին ստորագրել էր ազգային ժողովի կանոնակարգային փոփոխությունը, որով ԱԺ նախագահին հնարավորություններ տվել հրապարակել սահմանադրական փոփոխությունները։ Այնուհետև ազգային ժողովի նախագահ Արադ Միրզոյանի ստորագրությամբ ուժի մեջ մտավ սահմանադրության 213-րդ հոդվածում կատարվող փոփոխությունների մասին օրենքը, որով 12 տարի պաշտոնավարած Ալվինա Գյուլումյանը, Ֆելիքս Թոխյանն ու Հրանտ Նազարյանը պաշտոնանք են լինում, իսկ Հրայր Թոմասյանը զրկվում է սահմանադրական դատարանի նախագահի պաշտոնից։ Ինչևէ, իրականում, ինչ ասել է Արմեն Սարգսյանը, չստորագրեց ԱԺ-ի կողմից ընդունված սահմանադրական դատարանի մասին օրենքի փոփոխությունների փաթեթը։ Սահմանադրությամբ Հայաստանի Հանրապետության նախագահը չունի քաղաքական լայն գործառույթ, բայց ունի որոշակի լիազորություններ եւ ակամայից հայտնվում է քաղաքական զարգացումների կենտրոնում։ Ինչ տեղի կունենար, եթե Սարգսյանը ստորագրեր ազգային ժողովի կողմից ընդունված փաթեթը, վստահաբար կարող ենք ասել, կունենայինք նույն պատկերը, որն ունենք այսօր։ Ցանկացած պարագայում օրենքը մտնելու էր ուժի մեջ, ինչ խոսք Հայաստանի Հանրապետության նախագահը կարող էր նաև 21-օրյա ժամկետում ԱԺ-ի կողմից ընդունված օրենքի փաթեթն ուղարկել սահմանադրական դատարան։ Այդ դեպքում, սակայն, սահմանադրական դատարանի շուրջ կստեղծվեր ուղղակի կոլապսային իրավիճակ, իր որոշմամբ Արմեն Սարգսյանը նախագահի ինստիտուտի արժեքը բարձր պահելուց զատ ընտրեց ոսկե միջինը։ Իշխող քաղաքական ուժն ունի ճգնաժամը հաղթահարելու հնարավորություն, ասել է, թե խնդրի լուծման բանալին իմ քայլի ձեռքում է։ Խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը Արմեն Սարգսյանի սահմանադրական դատարանի մասին օրենքի փոփոխությունների փաթեթիչ ստորագրելը որակել էր գործընկերային քայլ։ Հայաստանի Հանրապետության նախագահի տեղեկացնել իր մտադրությունների մասին ընկալում եմ որպես գործընկերային քայլ, մեկ սահմանադրական մարմնի ղեկավարը մեկ այլ սահմանադրական մարմնի տեղեկացնում է իր մտադրությունների մասին, նշել էր Մակունցը։ Եթե կարճ նկարագրենք իրավիճակը, ապա Արմեն Սարգսյանի վերջին որոշումների հիմքում սահմանադրական զարգերակի բնականոն աշխատանքի ապահովումն էր։ Հասարակության նույնիսկ քաղաքական որոշ շրջանակներում Հանրապետության նախագահը շարունակում է ընկալվել նաև որպես քաղաքական ամենաառանցքային ֆիգուր։ Ոմանք ոչ բարի նպատակներով են փորձում քաղաքական երանգներ հաղորդել նախագահի ինստիտուտին, էժանագին մանիպուլյացիոն հնարքներով Հայաստանի Հանրապետության նախագահի եւ նախագահի ինստիտուտի հիմքերը թույլատնելու փորձերը, ոչ այլ ինչ է, քան ոտնձգություն պետության դեմ։ Իդեմս Արմեն Սարգսյանի այսօր Հայաստանի Հանրապետության նախագահի դիրքը սահմանադրական դաշտում ավելի քան ամուր է։ Ավելին, Արմեն Սարգսյանի վերջին որոշումների արդյունքում հասարակության լայն շերտեր ավելի լավ պատկերացում կազմեցին պետական ինստիտուտների իրավաչափ գործունեության եւ գործողությունների վերաբերյալ։